Գալիս եմ մոտդ սերիմ քիչ մնաց ճանապարհին եմ Գալիս եմ մոտդ սերիմ քիչ մնաց ճանապարհին եմ Բատես գունք ես, հարց եմ տալիս։ Չէ, նորմալ եմ, մամ։ Դերեք նենց վիճակում չէ իրեք էլ տում, որ ես որ կեզ լավ զգաս։ Ինչ ես խումում, ինչ ես ուզում դրանով ասել։ Հետդ եմ խոսում, երբ որ խոսում եմ հետդ, ավուլ, ինձ նայիր, ավուլ։ Ես չեմ պատրաստվում ամեն գիշեր նստելու սպասել, թե ոնց ես տուն գալու կամ ոնց ենք ես տուն բերելու։ Հավաքիր քեզ, ինքնասիրություն ունեցիր։ Մամ, ես անգամ չասես այդ բառը։ Քեզ քանի անգամ եմ ասել, ու էլի կկրկնեմ, որ երբ խոսքը վերաբերում է Անահիտին, ես ինքնասիրություն չունեմ։ Ես ամաչում։ Որ ամանչում ես, ինչ ես հարցեր տալիս, ինչ ես նենց հարց տալիս, որի պատասխանից պիտի ամաչես, կլինի ինձ հանգիստ թողնես, գնա մամ։ Ինչ ես անում, ուր ես գնում, ուր ես գնում, ապուլ, ուր ես գնում։ Ուրս ես գալիս։ Հա։ Ուր ես գնում բա։ Աշխատանքի։ Չես կարա տանից աշխատես։ Հնարավոր չի։ Չէ, պետքա գնամ։ Այսօր հնարավոր չի։ Ամելի, ինչ ես անում։ Փորձում եմ արագ դուրս գամ, տաքսին ինձ ասպասում։ Հա, ասեր, ես քեզ կտանեի։ Չէի ուզում քեզ նեղություն տայի։ Նեղություն։ Ամելի, միշտ ես եմ քեզ աշխատանքի տանում, ի՞նչ նեղություն։ Ավելի լավ է այսօր տանը մնաս պապայի հետ, կարող է պետք լինես։ Այդ դեպքում երեկ ինչի ասացիր, որ չես գնալու։ Հիմա որոշեցի գնամ, գնացի ուշանում եմ։ Ես ուզում եմ հասկանամ, ի՞նչ եմ արել քեզ, որ նեղացած ես ինձնից։ Կզանգեմ, կգաս հետևիցս։ Thank you.
Ան, գիտեմ, որ հեռախոսը տանջատում ես ու շատ լավ ես անում, բայց խնդրում եմ, հենց լսես, անպայման զանգի իմանամ ոնց ես, որովհետև որ քո մասին նորություն չեմ իմանում, տեղը չեմ գտնում, սպասում եմ. Գնացել ա երևի։ Ասա մայիս։ Միրո, որտեղ ես։ Միրո։ Հաղաքում եմ, քայլում եմ ուղակի։ Հա, դե ես էլ ուզում էի ռազից մի բան իմանալ, համել… Համել մայիս հետո կխոսենք էլի։ Ոչ մի փորձության չդիմացավ մեր սերը։ Ոչ այն ժամանակ, ոչ հիմա։ Ապուլ, ես չեմ հասկանում, ինչ ես եկել, ինչ ես ուզում։ Կներես, որ առանց զգուշացնելու եմ եկել, որովհետև դուք էլ առանց զգուշացնելու ուղղակի անում եք կյանքիս հետ այն, ինչ ուզում եք։ Ապուլ, ինչ ես խոսում, ուզածդ ի՞նչ ա։ Էլեն, իմ ուզածը ընդամենը մի բան ա, ինձ ասեք Անահիտը որտեղ ա ու ես կգնամ առանց ավելորդությունների։ Դու հենց հիմա կգնաս, որովհետև ես քեզ ասելու բան չունեմ։ Հետաքրքիր ա, գիտես, նենց տպավորությունը, որ դիմացս կանգնած կինը, այն նույն մերը չի, որ ինձ խնդրում էր, որ Անահիտին երկրից տա, որ մի օր շուտ հարսանիքը անենք։ Ինչ ա փոխվել Էլեն, ոնց ա տենց ստացվում, որ հիմա բոլորի տաչքին մենակ ես եմ Անահիտի միակ թշնամին։ Հերիքա, հա երեսով տաս, դու շատ լավ գիտես, որ ես դա արել եմ, որովհետև ուրիշ ելք չունեի, ինձ թվում էր ես իմ երեխուս եմ փրկում։ Բայց ես չգիտեի, որ մի փորձանքից իրան ազատում եմ ու գցում եմ մյուս փորձանքի մեջ։ Ախր դու հիմա էլ ուրիշ ելք չունես։ Ես մեկը վաղ թե ուշ իմանալու եմ Անահիտը որտեղը ու մի օր գտնելու եմ։ Բայց մի բան դու լավ իմացի, դուք բոլորդ ձեր մեղքի բաժինը ունեք մեր չստացված կյանքում, դուք ձեր տեղում չեղաք, ոչ դու որպես մեր, ոչ էլ Մայիսը որպես հեր, որովհետև կարար Մայիսը ձեռքից բռներ ու բերեր իմ տուն ու բացատրեր, որ ընտանիք դառնում են դժվարությունները հաղթահարելով։ Դուրս արի, հա, դուրս արի, որովհետև ես քեզ էլի վիճակի չեմ, իմ տանը հանդուրժեմ։ Կգնամ, երբ ինձ Անահիտի տեղը կասես։ Ես քեզ ասելու ոչինչ չունեմ։
Ելան ռազի դեպքի մասին լսել ես, չէ՞։ Այդտենց մի հատ սիրուն հեքիաթ էլ կհորինենք մայիսի մասին ու դուք ընտանիքով ուղակի կկորեք։ Բա փորձի, ում ես սպասում։ Այդ քեզնից հեռու չի, չէ՞։ Այս տարին ընձ առայդ հորինածդ հեքիաթը քեզ համար լավ ավարտում են աբուլ։ Այս դու որպես հեր մինչև որոշում կայացնելը պտի իմ հետ խորհրդակցեիր։ Դու ով ես, որ պիտի քեզ հետ խորհրդակցեմ։ Ով ես դու, որ քեզնից թույլտվություն պիտի հարցնեմ։ Ես իր ամուսինն եմ։ Ես քեզ չէի ասել, տանս մոտ չգաս։ Անահիտին ինձնից փախցնելը ոչ մի հարցի լուծում չի։ Դուք տենց հակառակ ավելի եք բարդացնում ամեն ինչ։ Ես քեզ չէի ասել, Անահիտի անունը չտաս։ Անահիտը կինս է։ Ես բոլոր իրավունքները ունեմ իմանալու, թե ինքը որտեղ է։ Հազիվ եմ ինձ զսպում։ Ռադեղի գնա։ Ամեն անգամ համբերությունս ես փորձում, հա, որ ապրիս դուրս գամ մռութը ջարդեմ ու հետո մի պատմություն էլ իմ վրա հորինես։ Մայիս քո անցյալը տեղով կեղտա։ Հերքը մի հատ զանգ ու ոստիկանությունը քեզ կգա կտան։ Չափերը ճանաչեմ լակոտ։ Մայիս, խնդրում եմ, պետք չի։ Ես կգնամ։ Ես ինքս կգտնեմ Անահիտին։ Ու խոստանում եմ, որ ամեն ինչ կանեմ, որ ձեր երեսը չուզենա տեսնի։ Ես իրեն կտանեմ իմ տուն։ Ոնց եմ ինձ կարողանում զսպել, որ սիրո մարդը չջարդեմ։ Ես չեմ հասկանում, մենք ոնց կարող ենք այսքան սխալվել։ Ոնց կարա մարդը սենց մի անգամից փոխվի, այսքան զզվելի դառնա։ Մայիս, ես էլ չեմ հասկանում։ Անթադ փորձում եմ Աբուլեի պահելաձևի համար ինչ-որ արդարացումներ գտնել, բայց չի ստացվում։ Ու ինքս ինձ չեմ կարող ներել, երբեք չեմ կարող ներել, որ եղել է ժամանակ, որ ես իրան վստահել եմ։ Հա, ու եղել է ժամանակ, որ կռվում է իր ինձ հետ այդ Աբուլի համար։ Ասում էիր, որ ամեն ինչ կանցնի, նորմալ է, որ կարան իրար չհասկանան, կարևորը սիրով են, երջանիկ կլինեն, այդքան վստահ էիր դու։ Հա, Մայիս, վստահ է, վստահ է, որ Աբուլը Անահիտին սիրում է։ Ու դու ես սեր ես համարում։ Այդ սեր է, սրա պահվածքը, այս անասնական պահվածքը, այս որ ուզում ես զորով իրա կողքին պահի Անահիտին։ Սա քեզ համար սեր է, Էլեն։ Ու կար ժամանակ, որ դու իրան ինձնից ու Անահիտից ավելի շատ էիր վստահում։ Մայիս, խնդրում եմ, հերիքա հիշացնես, ես գիտեմ, որ սխալ եմ։ Դու շատ լավ գիտես, ես ինչի համար եմ դա արել։ Ու պետք չի շեշտը մենակ իմ սխալների վրա դնել։ Որովհետև խախտվում եմ, որ տեսնում եմ, թե ոնց է քո հետ խոսում։ Էդ ի՞նչ պահվածք է, ու դա դու ես թույլ տվել, Էլեն։ Այ, որ մի քիչ աչքաբաց լինեինք, մի քիչ ուրշադիր լինեինք, մենք սա ավելի շուտ կկանխեինք, ու այս ամեն ինչը չէր պատահի մեզ հետ։ Ու հիմա մենք մեր երեխուն, որ մեզնից հեռու ենք պահում, մեր անզորությունից է, որովհետև շատ լավ հասկանում ենք, որ չենք կարողանում պաշտպանել մեր երեխուն, որովհետև ժամանակին այնքան սխալ ենք թույլ տվել, ու հիմա մեր սխալների համար պատասխան ենք տալիս։ Հա, մեր սխալների համար պատասխան ենք տալիս, Էլեն։ Ես գնում եմ։ Նոր եկար։ Ուի զուր եկա։
Ասա լույզ։ Մայիս։ Այն օրը դու գնացիր առանց ինձ լսելու։ Իսկ ես դեռ ասելու բան ունեի։ Մայիս։ Ես։ Ես համաչում եմ միրոյց։ Լույզ, էլ խմել ես։ Դու ինձ խոստացել էիր, որ էլ չես խմելու։ Ես խմել եմ։ Ես խմելու եմ։ Մայիս, կգաս ինձ բերկես, չարորջ։ Կգաս ինձ բերկես, Մայիս։ Այսինքն չէ, դու չես կարող գալ, որտև դու իմ մոտ նենց ես գալիս, որ ոչ ոք քեզ չտեսնի, դու գաղտնի ես գալիս, որ Միրոն չտեսնի, որ Էլենը չտեսնի, որտև դու վախենում ես։ Այս, որտև դու վախ կոտես։ Վերջ դուր տեղը տասա, տաննես թե դուրս ես եկել։ Ալո, Լույզ, լսում ես։ Այս, ես պես չեմ ուզում, որ Միրոն ինձ ես վիճակում տեսնի, չեմ ուզում ինձ, կյանքին պարտված տեսնի, ինքա, երբ ինքա հաղթելա, չեմ ուզում։ Լույզ, խնդրում եմ, տեղը տասա, հանգստացի, տանն ես, չէ։ Չեմ ուզում, չգաս, զզվում եմ քեզանից, չգաս, դու ամեն անգամ չես հասկանում, որ դու սխալ ժամանակ ես գալիս, Մայիս, մի արի։ Դու ամեն անգամ գալիս ես ինձ փրկելու, բայց դու ինձ հարցրել ես, ինձ ես ուզում եմ դու ինձ փրկես, թե չէ։ Դու չես հարցրել ինձ, դու քո սխալը գիտես որն է, քո ամենամեծ սխալը, որ դու կարդացիր է նամակը, որ ես քո համար չէի գրել, հասկանում ես, դու իրավունք չունեիր այդ նամակը կարդալու, որտև ես քո համար չէի գրել այդ նամակը։ Եթե ես չլինի, դուք բոլորդ ավելի երջանիկ կլինեիք, որովհետև չէր լինի օդում սավառնող դժբախտությունը։ Զզվում եմ քեզանից, Մայիս, չգաս։ Զզվում եմ քեզանից, չգաս։ Հանուն են բոլոր լավ օրերի, որ ապրել ենք միասին։ Հանուն են սիրո, որ զգացել ենք միասին։ Խնդրում եմ քեզ, Աբուլ, բաց թող ինձ։ Թող գնամ քո կյանքից առանց հիշողությունները փչացնելու։ Որովհետև սերը վերափոխվել է ատելության։ Սերը դարձել է միջոց իրար ցավացնելու, իրարից վրեժ լուծելու միջոց։ Ու եթե շարունակենք իրար ցավացնելով հաճույք ստանալ, պաշտպանել մեզ, այս կյանքից մեզ ոչինչ չի մնա։ Խնդրում եմ քեզ, բաց թող ինձ։
Ան, այսօր հին նկարներն էի նայում։ Քեզ չեմ ասել, բայց հաճախակի եմ փակվում իմ աշխատասենյակում ու նայում եմ մեր հին նկարները։ Այդպես կարոտս առնում եմ մեզնից։ Երբ անհոգ էինք, երբ իմ ու Էլենի միակ խնդիրը քեզ այնպիսի խաղալիք նվիրելն էր, որ քեզ դուր կգար։ Ես այնքան կուզեի ամեն ինչ նորից այդքան հեշտ դառնար, որ կյանքն էլ քեզ համար ընտրեինք ամենաերջանիկներից, որ դու հիմա քեզ այդքան մենակ չզգայիր։ Հիշում ես, մի օր սիրելի տիկնիկդ փչացրել էին, լացելով տուն եկար, ես նորոգեցի այն։ Հիմա էլ խոստանում եմ քեզ, կբժշկեմ բոլոր ցավերդ, աղջիկս։ Ես քեզ կօգնեմ, որ նորից կյանքը սիրես, որ նորից հավատաս։ Սիրում եմ քեզ, Ան, տեղդ այնքան դատարկ կա։ Լուիզ, ինչ ես անում? Չմոտենաս ինձ։ Չկպնես ինձ, լսում ես։ Չմոտենաս ինձ։ Լուիզ, խնդրում եմ, ինչի։ Դու մենակ չես, ես կլսեմ քեզ։ Սերը խեն չպիտի ծովրի։ Սերը խեն չպիտի ծովրի միրով։ Ինչ ես խոսում, Լուիզ։ Կրոս ծավումը։ Ավոր ծավում անգրուխս։ Ես հետ տեղեղ մեծի, որ կրխած ծավս անցնի, բայց չի անցնում, միրո ծավում ագլուղս, ես աշխարում մենակ դու կարաս ծոգնես, կոգնես ինձ միրով։ Ես վախենում եմ միրով, ես վախենում եմ, քեզ ես երեխեմ պետք չի։ Ես պետք չես երեխան։ Լուիզ, Լուիզ։ Հալո, խնդրում եմ կանչ գրանցեք։ Սերոնս բարև, լավ ես, լավ անցնում ժամանակդ։ Չես պատասխանում սանգերիս, գիտեմ նեղացած ես, բայց շուտով կողքիդ կլինեմ ու ամեն ինչ կանցնի, նորից միասին կլինենք ոնց առաջ էր։ Սերոն ընտանիքը դառնանք, առաջվա նման, գիտեմ մենակ տխուր է, քիչ մնաց գալիս եմ։ Yeah.
տեսեք, հիվանդի վիճակը էսպայն ծանր է, բայց կայուն, բայց հաշվի առնելով այն անգամանքը, որ օգտագործել է զգալի քանակությամբ դեղորայք եւ ալկոհոլ, կարիք ունի տեղափոխման հիվանդանոց։ Ան Ռամ, խնդրում եմ, ասա, որ Աբուլը չգիտի որտեղ եմ։ Ինչ ա եղել։ Նորից հաղորդագրություններ ա ուղարկել։ Ան, ես քեզ ասել եմ, չէ՞, երբ որ ինքը քեզ գրում ա, դու մի կարդա ու մի լսի, միանգամից ուղարկի ինձ։ Հա, ես վստահ եմ, որ խափում ա, փորձում ա վախի մեջ պահել, բայց մեկը անհանգստանում ա ու հենց առաջինը ձեր համար եմ անհանգստանում։ Ան, դու մեր համար ընդհանրապես մի անհանգստացի, ամեն ինչ լավ է, ես քեզ շատ խափել։ Հիմա Աբուլը անզորությունից քեզ լարվածության մեջ ա փորձում պահի։ Ու ինքը չի կարա իմանա, թե դու որտեղ ես, որտեվ Թոմսը առիվայիս է պապատ վերցում է։ Շատ զգուշ արվե, ամեն ինչ հանգիստ է։ Իսկ հիմա ինչ ես անում դու։ Որտեղ ես։ Հիմա լողավազանի մոտ եմ, չեմ կարողանում սենյակում մնալ։ Լավ ես անում, գնա ծովի մոտ մի քիչ քայլի, կցրվես կհանգստանաս, դե դու ծովը շատ ես սիրում, չէ՞, ու մի մոռացի ինչի համար ես Եգիպտոս գնացել։ Ոժը դու ես։ Ռամ, կներես ինձ, հա։ Ես անընդհատ քեզ եմ զանգում, ուղղակի չեմ ուզում պապային զանգել։ Չեմ ուզում որ անհանգստանամ։ Ան, ես մենակ ուրախ եմ, որ դու ինձ զանգում ես։ Երբ որ ձայնդ լսում եմ, գիտեմ, որ հանգիստ ես ու լավ ես։ Ռամ, ես ու դու Ես ու դու ինչ։ Ես քեզ։ Ինչ ասա։ Լավ, բաչի։ Ոչ մի բան։ Ան։ Ամելի նշանումը Ընկերուհիների հետ։
խոսել ես հետը։ Չեմ ուզում խանգարեմ։ Անահիտին էիր զանգում։ Մենք խոսել էինք, ինձ թվաց, թե հասկացել ես։ Ամելին լավ չի, Ամելին իրա նման չի։ Ես կխոսեմ հետը։ Խոսել պետք չի, պետք է ցույց տալ, պետք է ցույց տալ, որ սիրում ես, որ հետն ես։ Ֆրամ, խնդրում եմ, ասա, որ Աբուլի չգիտի որտեղ եմ։ Նորից հաղորդագրություններ է ուղարկել։ Վրամ, դու ինձ լսում ես? Ես հիմա կգամ։ Ինչքան պիտի ուշանամ, որ անհանգստանաս, Ֆրամ։ Չես հասկանում, չգիտեմ ասում, դրա համար քեզ եմ խնդրել, որ գտնես։ Հա, անձնագիրը վերցրեց, տեսա, մեքենան չէ, մեքենան տանն է, հա, չեմ ուզում պատմությունների մեջ ընկնի, չես հասկանում, իմացիր, տես երկրից դուրս ա եկել, թե չէ, հետո կզանգեմ։